2011 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի զորահանդեսի ժամանակ Լևոն Բարսեղյանին բերման էին ենթարկել և 3 ժամ պահել ոստիկանությունում։ Նրան ազատ էին արձակել միայն զորահանդեսի ավարտից հետո։ Լևոն Բարսեղյանի ներկայացուցիչ իրավաբան Արտակ Զեյնալյանը ոստիկանության գործողությունները վիճարկել էր վարչական դատարանում։ Դատական ակտով հաստատվեց, որ Լևոն Բարսեղյանի նկատմամբ իրականացված միջամտությունները եղել են ոչ իրավաչափ և խախտվել են նրա հետևյալ իրավունքները։ Անձնական ազատության և անձեռնմխելիության իրավունքը, խաղաղ հավաքների ազատության իրավունքը, ազատ տեղաշարժման իրավունքը և արտահայտվելու ազատության իրավունքը։ Սա նախադեպային որոշում էր Հայաստանի համար։ Հաջորդ քայլով նրանք փորձեցին ոստիկանության կողմից ստանալ Լևոն Բարսեղյանի կրած նյութական և բարոյական վնասները։ Որևէ անգամ չէր եղել դեպք, որ բարոյական վնաս ստացվեր որևէ մեկին։ Հայաստանի պատմության մեջ նման դեպք չէր եղել։ Մենք առաջինը գործարկեցինք այս օրենքը Լևոն Բարսեղյանի հետ և այս ողջ թիմով, և առաջին անգամ դատարանը բարոյական վնասի հատուցում տրամադրեց 200,000 դրամի չափով։ Սակայն այս վճռով բարոյական վնասի հատուցում սահմանվում էր միայն անձնական ազատության և անձեռնմխելիության իրավունքների խախտման համար։ Խախտված մյուս իրավունքների համար փոխհատուցում չէր տրամադրվել։ Իրավաբանը նշում է, որ որպես բարոյական վնասների փոխհատուցում եվրոպական դատարանը Հայաստանի դեմ կայացրած վճիռներով շատ ավելի մեծ գումարներ է սահմանում, ինչը պետք է արվեր նաև հայաստանյան դատարանի կողմից, և օրեր առաջ սահմանադրական դատարանը այս թեզերը հաստատեց։ Հաջորդ փուլը, որ անցնելու ենք, լինելու հետևյալը, մենք դիմելու ենք վճռաբեկ դատարան, պահանջով, որպեսզի բեկանվի այն դատական ակտը, որով ուժի մեջ էր թողնվել այս դատական ակտերը չափի մեջ, և ուղարկվի առաջին ացանի դատարան, վարչական դատարան, նոր քննության արդեն մյուս իրավունքների մասով, և գումարի չափի մասով։ Լևոն Բարսեղյանը մեզ հետ զրույցում ասաց, որ եթե պետությունը ոտնահարել է մարդու իրավունքը, ապա պետք է փոխհատուցի դրա համար։ Շատ կուզեի, որ իհարկե փոխհատուցումը լիներ մեղավոր մարդկան հաշիվների, կամ եթե անաստար որոշում եք դատավորը և որտեղում հասնում է մարդու իրավունքների եվրոպական դատարան փոխհատուցել կոնկրետ դատավորի անձնական Չնայած նրան, որ նախադեպի հիման վրա բազմաթիվ ցուցարարներ նույն խնդրով տարբեր դատական գործեր են շահել, խնդիրը միևնույն է չի կարգավորվել, և օրենքի կիրարկումն ապահովելու անհրաժեշտություն կա։ Ինչն է պատճառը, որ ոստիկանությունը շարունակում է իր ոչ իրավաչափ գործողությունները։ Պետք է նպատակ դնել ռեգրեսիվ հայցի կամ հետ ստանալու մեխանիզմը ներդնելու, որպեսզի իրավունքը խախտած ոստիկանը փոխհատուցի այն գումարները, որոնք վճարվել են պետական բյուջեից։